Տիկին Կուրունյան, ինչպես է կոչվում այդ ծրագիրը, ովքեր են ծրագրի թիրախում, նն արդեն նշեց, որ 65 եւ ավելի տարեկաններն են, երբ է մեկնարկել, էությունը ներկայացրեք եւ որ մարզերում եք աշխատում։ Ծառայությունը ծրագիր չասենք, որովհետև արդեն ինքը կայուն ծառայության է վերածվել, սկսվել է 2016 թվականից եւ գործում է մինչ օրս, կոչվում է համայնքային ինտեգրված տնային խնամք եւ ակտիվ երկարակեցություն։ 16 թվականին այս ծառայությունը հիմնվել է Լոռու եւ Շիրակի մարզերում, 20 թվականից Վայոց ձորում եւ 22 թվականին արդեն Կոտայքի մարզում, Երևան քաղաքում ենք արդեն վերջերս հիմնել ծառայությունը։ Ծառայությունը իրականացվում է մեր մարզերում համապատասխան ելնելով կարիքներից այն շահառուների, այն խնամառուների, որոնք չեն կարողանում ինքնուրույն իրենց ինքնասպասարկումը ապահովել, ունեն կարիք, որպեսզի իրենց կողքին լինեն մարդիկ, միայնակ են, այսինքն պարտադիր պայման չի միայն 60-անց լինել, 65+ լինել, այլ կարող է մարդը լինել ավելի երիտասարդ, 18+ եւ ունենա հաշմանդամություն եւ դարձյալ մեր ծառայության կարիքն ունի։ Ինչ են անում, նույնն որոշ չափով ասած, բայց երբ որ գնացին, ընտանիք մտան, ինչ են անում տարեց մարդը եւ ինչպիսին է նրանց արձագանքը ընտանիքների հեռու վայրերում գտնվող հարազատները, ինչպես են վերաբերում կամավորներին, որովհետեւ տուն են մտնում, դառնում են տանիքի անդամ կարծես թե։ Այո, ուրեմն նախ արձագանքից ասեմ, որ չենք ունեցել որիցե դեպք, երբ մեր այցելած շահառուներից որիցե մեկի կողմից դժգոհություն լինի, ընդհակառակը նրանք շատ մեծ ոգևորությամբ են սպասում մեր աշխատակիցների այցին եւ կամավորների այցին։ Ինչպես Նունեն նշեց, մեր ծառայությունը իր մեջ ներառում է մի քանի կոմպոնենտներ եւ այդ կոմպոնենտները բոլորն ամբողջությամբ իրականացվում են, բայց այն չափականակով, որի անհրաժեշտությունը կոնկրետ տվյալ շահառուն ունի։ Այսինքն նախ եւ առաջ իրականացվում է խնամառուի կարիքների հստակ գնահատումը, որը իրականացվում է մեր ավագ բուժքույրի եւ բուժքույրի միջոցով, խնամքի մասնակետի միջոցով, այցելությամբ մենք զրուցում ենք հարազատների հետ, շահառուի հետ, իրականացնում կարիքների գնահատում եւ ըստ այդմ որոշում, թե այս մարդուն կոնկրետ ինչ է պետք անել, որպեսզի իր կյանքի որակը դառնա ավելի լավը։ Եվ եթե բուժքույրական ծառայություն, որը մի կոմպոնենտն է մեր ծառայության, ապա իր մեջ ներառում է բուժքույրական բոլոր այն գործառույթները, որ հնարավոր է իրականացնել տան պայմաններում, բայց պարտադիր կերպով պոլիկլինիկայի բժշկի ցուցումով բնականաբար, ներարկումներ, վերքերի մշակում, պարկելախոցերի մշակում, սրսկում ճնշաչափը, գլյուկոզայի չափի որոշումը եւ այլն, դինամիկ հսկողությունը շահառուի եւ գոյություն ունեն այցերի հաճախականություն, որ մշակված է կոնկրետ հենց այդ մարդու համար, այսինքն պարտադիր չի, որ ամեն օր բուժքույր այցելի, բայց եթե անհրաժեշտություն կա, ասենք ներարկումներ եւ այլն, բնականաբար բուժքույրը ամեն օր նույն ձևով իրականացվում է խնամողի տնային սպասարկողի աշխատանքը բարելավելու խնամառուի կենցաղային վիճակի իր անձնական հիգիենայից սկսած մինչև տան մաքրությունը, ճաշի պատրաստումը, բայց արվում է այն, ինչի կարիքը ունի տվյալ խնամառուն եւ չի կարող ինքնուրույն անել։ Սա շատ կարևոր կոմպոնենտ է եւ շատ կարևոր ցուցիչ է, որ մենք պիտի շեշտենք, մենք ոչ թե անում ենք շահառուի փոխարեն, այլ օգնում ենք, որ ինքը կարողանա անել, կամ օգնում ենք, անում ենք այնքան ժամանակ, քանի դեռ ինքը չի կարող ինքնուրույն անել, որովհետեւ մեր ծառայության նպատակը մարդուն ավելի ակտիվացնելն է, իր կենսագործունեությանը խթանելը, որպեսզի ինքը այդ ծերունական ոչ ոքի պետք չլինելու այդ սինդրոմը այլևս չլինի իր մոտ, ինքը հասկանա, որ ինքը կարևոր է, ինքը հասկանա, որ ինքը կարող է, եթե մի փոքր օգնենք, ապա ինքը անպայման ոտքի կկանգնի եւ երկարակեցության է կմղում։ Այո։ Տիկին Գուրգեն, ասացեք, խնդրեմ, թե ինչ մոդելներով է աշխատում Կարմիր խաչի ընկերությունը եւ արդյոք որոշ ծառայություններ պատվիրակում է պետությունը ձեզ, դուք արդեն Գյումրու կենտրոնի մասին ասացիք, այսինքն ֆինանսավորման առումով գուցե պետական միջոցներ են տրամադրում ձեզ իմպլեմենտացնելու այս ծրագրերը։ Կոնկրետ եթե խոսենք Գյումրու շուրջօրյա կենտրոնի մասին, իհարկե սուբսիդիա կա պետության կողմից, որը տրամադրվում է
կառավարում է իրականացնելու համար, իսկ մեր տնային խնամքի մոդելը, որը Կարինեն ներկայացրեց, հատուկ մոդել է, ինչպես նշվեց 16 թվականին շվեյցարական Կարմիր խաչի աջակցությամբ ենք հիմնել, այն յուրահատուկ է, այնքանով որ խումբը մասնագիտացված, որը խնամում է տվյալ խնամառուին, կազմված եւ խնամողից, բուժքույրից եւ կամավորից։ Ուրեմն խնամառուի հետ կամ նրա հարազատի հետ, եթե նա օրինակ դրսում է եւ ուզում է խնամառուն հարազատին խնամեն, մշակում է անհատական պլան ըստ կարիքի գնահատման եւ այն սկսում է իրականացվել այնպես անելով, որպեսզի ամեն օր գոնե մեկը այդ մարդու դուռը բացի եւ նա միայնակ չլինի։ Այսինքն այն 24 ժամյա ծառայություն չէ, այլ յուրահատուկ է այնքանով, որ բուժքը իրականացնում է համապատասխան բժշկական միջամտություններ, իհարկե բժշկի նշանակմամբ, օրինակ մարզերում համագործակցություն կա պոլիկլինիկաների հետ, որպեսզի այդ նշանակումները արվեն, այսինքն մենք բժիշկ չենք իրականացնում ենք նշանակված արդեն խնամքը, որը շատ բազմազան է, եւ նաեւ խնամողներ տան գործեր են իրականացնում, ճաշ են եփում, մաքրում են, խանութ են գնում, եթե մարդը կարող է դուրս գալ, զբոսնում են իր հետ կամ օգնում են, որ թոշակն է, տարբեր աջակցություններ, որը հարազատը կաներ իր բարեկամի համար։ Իսկ կամավորները արդեն ինչպես նշեցինք, ապահովում են շփումը, մշակութային ինչ որ միջոցառումը։ 23 թվականին արդեն մենք ունենք 22 թվականին եւս իրականացրել ենք պետության միջոցներով պետության կողմից ուղեկրված մարդկանց տնային խնամք, այսինքն օգտվել ենք պետական դրամաշնորհից, որը հնարավորություն է տալիս մարդկանց անվճար, բացարձակ անվճար սպասարկվելու մեր ծառայություններում, իսկ 24 թվականին արդեն եթե 23 թվականին մենք սպասարկում էինք պետության ուղեկրմամբ 50 շահառուի, 24 թվականին արդեն 125 շահառու ենք մենք սպասարկելու, լինելու են Շիրակի մարզից, Մարալիկ քաղաքից 25 հոգի, Լոռու մարզի Սպիտակ քաղաքից 25 հոգի, Կոտայքում Հրազդան քաղաքում 50 հոգի եւ Վայոց ձորում, Եղեգնաձորում եւս 25 հոգի։ Ծառայությունը լրիվ նույնն է պետական դրամաշնորհի շրջանակներում, թե ոչ պետական դրամաշնորհի շրջանակներում, այսինքն խնամքը տածվում է այն չափով ինչի կարիքը տվյալ շահառուն ունի։ Ես նաև ուզում եմ ավելացնել, որ հայկական Կարմիր խաչը նաև տրամադրում է խնամքի միջոցներ մեր շահառուներին, որովհետև ոչ բոլորն են, որ ի վիճակի են գնել խնամքի միջոցներ, թեկուզ հիգիենիկ միջոցները, տակտիրներ եւ այլն, ինչ անձեռոցիկներ, խոնավ մշակելու վերքերը եւ այլն, նաև դեղորայք մենք պարտադիր որպեսզի այդ վերքերի մշակումը եւ այլն լինի։ Մեր խնամքի բուժքույրերը եւ խնամքի մասնագետները այցելություններ կատարում են հատուկ պայուսակներով, որի մեջ կա ամեն ինչ, որպեսզի հանկարծ եթե մեր խնամառուի տանը դա չկա, ապա գործը չտուժի։ Նաև կարևորում եմ մեր կամավորների մասնակցությունը, ուզում եմ հատուկ նշել, 100-ից ավելի կամավոր միայն այս տնային խնամքի ծառայության մեջ է ընդգրկված, եւ այս կամավորների այցելությունները լինում են այն օրերին, երբ պլանավորված չէ աշխատակիցների այցելությունը, որ մենակ չզգան իրենց նաև։ Այո, շաբաթ-կիրակի օրերին եւ այս կամավորների ուժը շատ հզոր է, որովհետեւ իրենք հենց բարձրացնում են մեր շահառուների տրամադրությունը, որովհետև իրենք զրուցում են իրենց հետ, ֆիլմեր են դիտում, հանում են զբոսանքի, իրար հետ ծաղիկներ են մշակում, մի խոսքով, բայց այս ամեն ինչը բնականաբար մեր շահառուների ցանկությամբ, ելնելով իրենց ցանկությունից։ Կարիքից նաև